Արդեն կես տարի ազատազրկված Վարուժան Ավետիսյանը կարիքունի արտերկրում հետազոտվելու հայտարարում են նրա փաստաբանն ու համագիրները՝ պահանջելով ཐུլտալ նրան բացակայել երկրից։ Ավետիսյանը քրոնիկ երիկամային հիվանդություն ունի։ 2016 թվականին ոստիկանության ՊՊԾ գունդը գravelու համար մեղավոր ճանաչված Սասնա ծրերի առանցքային անդամին երկիրը լekելու ཐུլտվություն չեն տալիս։ Փաստաբան Արայիկ Պապիկյան նայժը սպասում է Արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության վերշնական որոշմանը, թե ինչու Ավետիսյանին ցույց են տալիս մեկնել արտերկիր քրեակատարողական բժշկության հիմնարկից այսօր ազատությանը թեև խոստացան պատասխանել, բայց որվա վերջում այդպես էլ չարդzagankեցին։ Դողերոս, մրցակցության զգացողություն, որովհետև իր համախցակցի մոտ օրինակ Ներեցունի, ցենցարային բառն եմ, ասում Պարոն Ավետիսյանը ներող կլինի, համախցակիցը 1 շապիկով է գտնում խցում ինքը բազմաթիվ հակուսներով դեռ 2021 թվականի ամռանը երբ ավետիսյանը երկրից չբացակայելու ստորագրությամբ ազատության մեջ էր առողջապահության նախարարության երիտակամանության խորհրդատուն 52-ամյա ավետիսյանի մոտ աxtորոշել էր երիտակամային հիվանդության համախտանիշ վերջնական որոշման եւ բուժման համար հիվանդը կարիք ունի հետազոտման արտեր գրում քանի որ հայաստանում հնարավոր չի եղել այդազոտել համախտանիշը yezrahangeli bzhishkə bzhishkə այս ցուցումը սակայն 1.5 տարի անցել արդարադատության հարարությունը չի չափում իրագործել։ Փաստաբանը պատմում է, որ դեռանց հաստարի Ավետիսյանի մոտ վիճակը երկու անգամ սրվել է։ Այդ պահերին ինքնազգացողությունը վատացել է։ Նրան տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք, քանի որ չկա վերշնական ախտորոշում, նշանակված չէ նաև հստակ բուժում եւ վիճակը ամերոպե կարող է դառնալ ծայրահեղ։ Հաշվի առնելով հիվանդության աննախադեպ եւ տարբեր ուժգնությամբ կրկնվելու հակումը, ինչպես նաեւ প্যাথոգենետիկ բուժման բացակայությունը, Վերջնական ախտորոշման եւ բուժման համար Հիվանդը պետք է կարիք ունի հետազոտման արդյերքը։ Մայիսից ազատազրկված Ավետիսյանը բանտում սկզբում բողոքներ չի ունեցել, բայց օրերս նրա վիճակը կրկին անկայունացել է դողերով ունի, ասում է Փաստաբանը եւ պահանջում նրան տեղափոխել հիվանդանոց բժիշկների մշտական հսկողության տակ։ Հակառակ դեպքում պնդում է, թե եթե պաշտպանյալի վիճակը կրկին սրվի, դրա ողջ պատասխանատվությունը կընկնի արթերադատության նախարարության վրա։ Կա հիմա այդ նախամշջանները, որ կարող է հանգեսնել նրան, որ իրեն պիտի հրատապ տեղափոխեն վերակ բժշկական օգնություն ցաբերել են առավելապես վիճակը կայուն պահելու իմաստով, ոչ թե հիմցիվանդությունը բյուջելու իմաստով։ Երեկ Ավետիսյանին է աիցելել բանտում դիտորդական խմբի ղեկավար Զարուհի Հովանեսյանը։ Տեղեկացել ենք, որ այս պահին ինքը կոնկրետ կրիզային վիճակ ունի, բայց դա ամեն ըստ ոպե կարող է լինել ը հաստացի անձն ունի առողջական խնդիր, որը Հայաստանում այդպիսի խորը համապարփակ հետազոտման հնարավորություններ չկան։ Իրավապաշտպանն ուսումնասիրելով խնդիրը եզրահանգել է, Ավետիսյանի դեպքում ոչ ստանդարտ որոշում է պետք ընդունել։ Չի պետք է սпасել վիճակը սրվի նոր տեղափոխեն Հիվանդանոց կամ Թուլտան Մեկն 엘 արտերկիր։ Իրանք պետք է իսկապես պատասխանեն արդյոք իրենց ղորտիկներով ինչ որ վեր հանել են Բավարար է, որ պիսի նրանք գրեն բժշկական ծուցում ondanos շտաբ տեղը փոխելու իմաստով։ Զարուհի Հովանիսյանը մեկնի այն տասնյակ մարդկանցից, որ ամիսներ առաջ էր աշխavorը լավետիսյանը մեկնելով արտերգիր չի փող չի արթարադատությունից, նույնը պնդում է նրա փաստաբանը։ Չեմ կարծում նման խնդիր ունեցող եւ բժշկականորեն որպես այդպես փաստագրված խնդիր ունեցող անձի մոտ կոմակորություն լինի։ Ոստի կարծում եմ, որ այնուամենայնիվ Հայաստանում եւս մեկ փորձակ քննություն արժե անել դարcial ճշտելու համար իսկապես այդ խնդիրը կա եւ քրեական համներքի բujիշկների համար եւս հիմնավորելու թե ինչպիսի ուղղիղ պետք է տալ անձին 2016 թվականին ՊՊԾ գնդի գրավման առանցքային անդամներից Ավետիսյանը դեռ մայիսին երազատազրկվել մինչ այդ 4 տարի ազատության մեջ էր վճռաբեկդատարանը նրան ու մյուսներին կես տարի առաջ մեղավոր ճանաչեց դատապարտելով տարբեր տարիների ազատազրկման Ավետիսյանը բանտում պետք է դեռ 7 տարի անցկացնի